Այլեր ու հաղթուններ մի քանի խոսք ասեք այս պայքարի առաջնահերթությունների, նպատակների, ամենի մասին։ Պայքարը սկիզբ առել հանուն Տավուշի համար, Տավուշի ամբողջականության համար, Տավուշի լինելության համար, սա սկիզբ առել երևի շաբաթներ առաջ, երբ մենք եկանք այստեղ և ներկայացրինք են բոլոր վտանգները, ինչ որ պետք է տեղի ունենա Տավուշի մարզում, այն կոմունիկացիաներ, այն ստրատեգիական նշանակության ունեցող բարձունքներ, այն առաջնագիծը, որը որ դավադրաբար հանձնվում է Ադրբեջանի և Հայաստանի Հանրապետության հյուսիս-արևելյան դարպասները, բացվում է թշնամու առաջ, այնուհետև հայտնի իրադարձությունները տեղի ունեցան և վերջում ստացանք այն, որ Կիրանց գյուղը այսուհետ ուզում են բաժանել երկու մասի, ադրբեջանական և հայկական, և ամբողջ առաջնագիծը կազմաքանդելով թշնամուն ներս են հրավիրում Տավուշ, որևէ մի անվտանգային երաշխիքներ չստանալով, ասում, որ այդ անվտանգությունը պետք է ապահովեն ծառերը, այսինքն աբսուրդային մի իրավիճակ, այս իրավիճակում որևէ մի Տավուշի ու որևէ մի հայ չի կարող հաշտվել այս իրականության հետ, որովհետև սա փաստացի չհայտարարված կապիտուլացիա է տեղի ունենում, և մեր պայքարը հանուն Հայաստանի Հանրապետության է, եթե մենք չսկսենք պայքարը և այդ պայքարը չհասնի տրամաբանական ավարտին, ապա Ադրբեջանը սահմանազատման և սահմանագծման գործընթացներ ամիսների ընթացքում կիրականացնի արդեն մայրաքաղաք Երևանում, և դրա համար մեր պայքարը ազնիվ է, անկեղծ է, վերկուսակցական համաժողովրդական շարժում է սրբազան հայրն է առաջնորդում, և մենք անպայման կհասնենք մեր նպատակներին։ Կոչ եմ անում բոլորին, որոնք որ այն մարդկանց, մեզ դիտողներին, որ այս պահին մեզ նայում են, մենք շաբաթներ ախլաթիվ ուժերով մի քանի հոգով սկսել ենք այս պայքարը, հիմա արդեն մեր պայքարին միացել են տասնյակ և հարյուրավոր հայրենատեր և հայրենիքի համար նվիրյալ մարդիկ, ծնողներ, որթե կորույս տարբեր տեղերից եկել և մեզ միավորվել են արժանապատիվ քաղաքացիներ, տեսեք հենց մի քանի րոպե առաջ մեկնարկը տվել ենք, տեսեք ինչքան շատ են մեզ միանում, և մենք անպայման սա տանելու ենք իր տրամաբանական ավարտին, որովհետև մենք ունենք պատիվ և հայրենիք, և բոլոր նրանց, ովքեր ունեն պատիվ և հայրենիք, բոլոր նրանց, ում համար հայրենիք լոկ խոսքեր չեն, այս ժամանակների ընթացքում, այս օրերի ընթացքում անընդհատ ասում էին, ինչ կարող ենք անենք, միացեք մեզ, միացեք մեր և ձեր երեխաների համար մղվող ազատագրական պայքարին, որովհետև վաղը արդեն ուշ է լինելու, սիրելի հայրենակիցներ ջան, ձեր իմեր կոչը ձեզ հետևյալն է, ամեն մեկըդ ձեր քայլով կարող եք նպաստել, որ Հայաստանի Հանրապետությունը կարողանա այս իրավիճակից դուրս գալ, դուք ձեր քայլով կարող եք նպաստել այս շարժմանը, մեր բոլորի շարժմանը, և տունը նստելով, ստատուսներ գրելով չենք կարող հասնել մեր նպատակներին, անպայման պետք է ձեր քայլը կատարեք, անպայման պետք է դուրս գաք, և եթե մարդիկ կան, որոնք ուզում են միանալ մեզ, սիրով մենք գրկապած ընդունում ենք բոլորին, այստեղ որևից է կուսակցական խնդիր չկա, այստեղ որևից է մեր տարբեր ազգությունների, մեր ներկայացուցիչները, որ կան, որոնք որ Հայաստանի Հանրապետությունում ապրում են, մեր քույրերն ու եղբայրներն են, և նորից եմ կրկնում կոչս բոլորին, այդ այն է, որ մենք այսօր սա վերջին շանսն է Հայաստանի Հանրապետությունը փրկելու, և այս գործընթացի կասեցումից կախված է բոլորիս ճակատագիրը, մեր երեխաների ճակատագիրը։ Խնդրում եմ ձեզ, միացեք մեր պայքարին։